Իրանց թուխեցյալը։ Ուղղաձա 16-ը բերի առատություն, բերի հաջողություն, բերի առողջություն, սեր բերի բոլոր ընտանիքներին։ Լուիզա Ներսիսյանը։ 2016 թվականը թող լինի ուղղակի բարության ու սիրո տարի, որ յուրաքանչյուրը մերձավորին սիրի։ Ռաֆայել Երանուսյանը։ Դա միշտ ուրախ, միշտ ճգտով հավատացեք ամեն ինչ այ այ այսպես ալինելու։ Լավ ժամանակ։ Շնորհավոր ամանոց, եսիցնում։ Գարիկ Պապոյանը։ Սրտանց ընտանեկան ջերմ ուրախությունը շնորհում են բոլորի տոները։ Եվ Հայկ Մարությանը ցանկանա նույն ուրախությունը իր դիմացին, իր հարազատին եւ անգամ անծանոթին։ Շնորհավորում եմ բոլորին։ Շնորհակալություն եմ։ Շնորհակալ։ Բացենյակի հյուրասրահներում չսպասված հյուրը կատակային հեռուստապատումը։ Հորովել երկի պարյան ծմրի 2015 թվականի շքե խմերգը։ Ամանորյա շնորհավորանքներ, ուրախ համեր, բազմաթիվ տոնական հաղորդումներ և հայկական կինոարտադրության կոմեդիայի ժանրի ամենաթարմ ֆիլմերը մարզային հեռարձակման բացառիկ իրավունքով։ Ամանորին, դեկտեմբերի 31-ին, Ֆորտունայի եթերում, դիմավորեք նոր տարին Ֆորտունայի հետ։